Խաղություն Աստծո ժողովուրդ։ Աստված օրհնի բոլորին, մեզ էլ հարցերին պատասխանենք։ Բոլորին, Աստված սիրում է բոլորին։ Բարև ձեզ սիրելիներս։ Ձեր բացատրություններով շատ հայտնություններ եմ ստանում։ Աստված օրհնի ձեզ։ Մի հարց. ինչ իրավիճակ է մեր մեջ թագավորների 3-րդ գլխի Սողոմոնը մի դժվար հարց է լուծում խոսքը։ Մարմնավոր հարց պարզ է, իսկ հոգևոր շնորհակալություն։ Սողոմոնի մասին է, որ այն սիրելի հարցնող շնորհակալություն ձեզ էլ հարցի համար, որ հոգևոր եք ավելի շատ հետաքրքրվում, ձգտում, քան թե մարմնավոր։ Այստեղ Սողոմոնը իմաստություն է խնդրում Աստվածանից, հիմա կարդանք այդ մասը։ Ու մենք պետք է հասկանանք ու գիտակցենք, որ իմաստությունը ամենակարևոր, ամենաառաջնահերթ բաներից մեկն է հավատացյալի համար։ Եթե հավատացյալը չունեցավ իմաստություն, նա սենց օրինակ ասենք, եթե մեկը ես ծաղկե բուծությամբ եմ զբաղվում, եթե սրա իմաստությունը չունենամ ես, ինչ սեր ցանեմ, երբ սրսկեմ, երբ ջրեմ, երբ քաղեմ, երբ ինչքան ջերմություն ա պետք իրան, եթե այս իմաստությունը ես չունենամ, ես չեմ կարա ծաղիկ ստանամ, կփչանա դա, չի աճի։ Եթե այս սերմը գցեմ հողի մեջ, սերմ կա, մենք փոքր այգի ունենք, մշակում ենք Մելանի հետ, սերմ կա, որ ջուր չի սիրում, գցում ես հողի մեջ, մի հատ ջրում ես ու սպասում ես մինչև ծլի։ Սերմ կա պետք է այնքան ջրես մինչև ծլի։ Սրանք բոլորի իմաստություններ են։ Տունը եթե կառուցում ա մարդ, իմաստություն չունենա, առանց հիմք սարքելու տուն կսարքի ու կբլվի այդ տունը։ Հասկացեք, ինչ եմ ուզում ասեմ, ամենքի գլուխը իմաստությունն է։ Բույսկա ծաղկա ժամանակ չեք ջրում։ Ծաղկավիժում կլինի ես խոսքը, այլ ասում են, բույսկա ջրում են։ Մի խոսքով, բոլորը իմաստության վրա է հիմնված։ Ամեն ինչը, որքան առավել հոգևոր կյանքը, սիրելի հարցնող, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Եթե ես իմաստություն չունենամ, ես մի փոքր բան եմ ասելու, Մելան, դու ինձ չհանդիմանես, միշտ ինքը ասում եմ մի դատի, բայց սա դատել չի։ Չէ, դատել չի, հասկացեք, եթե դատում եմ ես, դե գիտությանն եմ դատում։ Մարդիկ 10, 20, 30, 50 տարի հետ մենք եկեղեցի, անընդհատ նույն բանն են ասում, ալելույա, Հիսուսը մեզ փրկեց, ալելույա, բոլորս այդ բաների մեջ են, սրա մեջ իմաստություն չկա։ Եթե դու այդ մեզ ասում, ու դու չգիտես, որ Հիսուսը քո համար մեռել է, քեզ փրկել է, սա առաջի քայլն է, որ մարդը իմանալով է այդ ասում։ Այս ամեն ինչը իմանալով է գնում ասում։ Իսկ մարդ կա 10, 20, 30 երկար տարիներ հետ մայու անընդհատ նույն բառը ոգևորվածության ասում են ու օխ ես ինչ լավ պաշտամունք էր, վայ Տերը օրհնի ձեզի, վայ Տեր Հիսուսը մեռել է մեր համար կամ Հիսուսը փրկել է մեզ։ Սիրելի քույրեր, եղբայրներ, սա մարմնավոր հաճույք է, հաճելի ժամանց է, էմոցիաներով գնացող ինչ-որ մի բան է, քայլ է։ Բայց իմաստությունը հոգևոր կյանքի մեջ ես հոգով ցնծում եմ, որ Հիսուսը մեռել է իմ համար, հոգով ցնծում եմ, որ Հիսուսը ներեց իմ մեղքերը։ Սա իմ իմաստությունն է ասում։ Նաև իմ իմաստությունը ինձ ասում է, նայ երկնքի արքայություն մտնելու համար էս է պետք։ Եթե ես չիմանամ, մենակ ալելույա գոռամ ու գոռամ հժամ, ուրախանամ ու հելնեմ կամ տուն, հետո վերջում երկնքի արքայությունը փակվի իմ առաջը։ Հասկանում եք, իմաստությունը գլուխն է։ Տեսեք, ես այսքան ասեցի Սողոմոնի համար, որովհետև Տերը Սողոմոնին ասեց, տեսեք, Գաբավոնի մեջ մի րոպե կարդամ այդ տեղը։ Եվ Գաբավոնի մեջ Տերը երևցավ Սողոմոնին գիշերը երազում եւ Աստված ասաց. խնդրիր, թե ինչ տամ քեզ։ Գաբավոն նշանակում է բլուր բարձրության։ Հասկանում եք, Սողոմոն խաղաղություն, բնագրով, ըստ Աստվածաշնչյան բնագրով։ Եթե դու խաղաղ եք սիրելիներ, ու Գաբավոնում եք գտնվում, այսինքն բլուր բարձրության մեջ, ինչ իրավիճակ լինի, քո խաղաղությունը չի գնում, դու ամրության վրա ես կանգնած, բլուրի ժայռի վրա ես։ Քեզ անպատվեն, քեզ հարվածեն, քո խաղաղությունը չի գնում, դու Գաբավոնում ես։ Այդ ամրության վրա ես դու։ Ես չեմ ասում այն պահի մեջ, որ մեկը մի բան քարոզա անում, խոսքի մեջ մի հոգին դե նստած ասում է, այդ ընձի նկատի ուներ ու խաղաղությունը գնում ասկսում ատել։ Այդ մասին չեմ խոսում։ Բլուր բարձրության խաղաղության մասին եմ խոսում, որ քեզ ասեն էլ թեկուզ ճակատի քո սխալը, քո մեղքը, կամ քեզ հանդիմանեն, կամ քեզ սխալ բաներով անարգեն, քո խաղաղությունը եթե պաշտպանվում է,
դա գաբավոնն է, այդտե Տերը հանդիպելու է քեզ։ Հանդիպելու է քեզ ու ասելու է ինչ ես ուզում։ Սա մի հատ իմաստություն է, սա մի հատ իմաստություն է, որ ես պետք է իմանամ, որ երբ որ փորձությունը գալիս է խաղաղությունս պաշտպանեմ իմ։ Եթե խաղաղությունս չպաշտպանեմ, կռվեմ սրա նրա հետ, գոռամ ալելույա, ծապտամ բան ու լեմ գամ տուն։ Սրա իմաստը ո՞րն է։ Մելան չեմ դատապարտեմ։ Ոտս ես չամես։ Մի խոսքով, տեսեք, սիրելի քուրս եւ եղբայրը, սիրելի հարց տվող։ Սողոմոնը խնդրեց իմաստություն։ Եվ կուզեք մի քիչ կարդամ էլի, մի փոքր, որպեսզի ավելի բան լինի։ Այն ժամանակ 7-ից մի րոպե։ Հա։ Եվ արդ ով Տեր իմ Աստված, դու թագավորեցիր ծառայիդ իմ հայր Դավթի տեղը, բայց ես մի փոքր տղա եմ, չգիտեմ ելնելն ու մտնելը։ Եվ ծառատ քո ընտրված ժողովրդի մեջ է, մի մեծ ժողովուրդ, որ շատությունից չի հաշվվի եւ չի համարվի։ Ուրեմն տուր քո ծառային իմաստուն սիրտ քո ժողովրդին դատելու բարի ու չարի մեջտեղը ջոկելու, որովհետեւ ով է կարող քո այդ մեծ ժողովրդին դատել։ Շարունակությունը Աստված ասում է, որ դու խնդրեցիր իմաստություն, չխնդրեցիր երկար տարիների կյանք կամ քո ճշնամիների կորուստը կամ հարստություն, եթե այդքան բանը չխնդրեցիր, ես այդ էլ կտամ քեզ։ Որտե դու ճիշտ բան խնդրեցիր։ Հիմի սիրելի հարց տվող, ասում եք դա մեր մեջ, ոնց է կատարվում ու ինչ է նշանակում մեր մեջ։ Իմաստությունը մեր մեջ։ Տեսեք, մեր մեջ կա ազգեր, պետություններ, տիրություններ, 100 միլիարդավոր հասկացողություններ ու իմաստություններ կա մարդու մեջ։ Եվ այդքանին դատելու համար, այդքանին հասկանալու համար իմաստություն է պետք։ Մեր ես չգիտեմ բարկությունը որտեղից է գալի ու ուր է տանում այդ բարկությունը ինձի։ Դե հանդարտ կբարկանամ էլի։ Բարը բարկացրեց, ով կարար համբերել, բայց որ ես իմանամ, որ բարկությունը գալիս է սատանայից ու ինձի դժոխք կա տանում այդ բարկությունը, ես կզսպեմ ինձ, ես կապաշխարեմ, ես կխնդրեմ Տիրոջը, որ ուժ տա ինձի, որ ես չգնամ դժոխք։ Տեսեք իմաստության կարևորությունը, սիրելիներ։ Եվ մեր միջի այդ բազում ժողովրդին Սողոմոնը մեր միջի խաղաղությունն ասաց, որ իմաստություն տուր ինձ։ Եվ սա ասուն հաճելի երևաց։ Ու Աստված տվեց իմաստությունը։ Հիմնական գլխավոր հարցը, տեսեք, 16-րդ գլխից։ Եվ այսքան բանից հետո, երբ որ այս իմաստությունը ունենում է Սողոմոնը, Աստված տալիս է այդ իմաստությունը, այն ժամանակ Էսի հարցնողի հարցն է, որ ասում եմ մի հատ հարցալուծում Սողոմոնը, էլի դա մեր մեջ ոնց կատարվի։ Այս հարցն է, այս դժվար իմաց հարցն է լուծվում։ Այն ժամանակ երկու պոռնիկ կնիկներ եկան թագավորի մոտ եւ կանգնեցին նրա երեսի առաջին եւ կնիկներից մեկն ասաց. «Լավ չկարդամ ժամանակի առումով շատ երկար է, միտքը ասեմ»։ Երկու կին գալիս են, ասում են մենք ապրում ենք մի տան մեջ։ Երկուսս էլ երեխա ունեցան 3 օրվա տարբերությամբ։ Երկուսս էլ տղա երեխա ունեցան։ Սա բողոքում են թագավորին, որ թագավորը դա դանի իրանց, այսինքն Սողոմոնին, այսինքն այն մարդուն, որ ինքը խաղաղ է, Սողոմոնը նշանակում է խաղաղություն, խաղաղ։ Եվ ինքը բագավոնում է, բարձրության բլուրի վրա է եւ Աստվածանից իմաստություն է ստացած։ Այդ մարդու առաջ են գալի, որ դատը վարի այդ մարդը։ Եվ ասում են, որ մեր երեխեքից մեկը այս կինն ասում է ինքը իր երեխեն մահացավ գիշերը, որտեվ ինքը քնած ժամանակ ընկել էր երեխայի վրան, խեղդվել է երեխեն ու գիշերելը փոխում է իր երեխուն։ Ես էլ ասում եմ հելա որ կատամ երեխուն տեսա մեռած է ու ես իմ հասկացա իմ մայրական բանով, որ այդ իմ երեխեն չի, փոխել է։ Խնդրում եմ ին դատն արեք։ Դա հետաքրքիր է, չէ՞ ոնց պետք է դատել Սողոմոնը։ Այն խաղաղությունը մեր մեջ որ կան հատկություններ, մեր մեջ կան հատկություններ, այս երկու կինն են մեր մեջ, ձեր մեջ, բոլոր մարդկանց մեջ, հավատացյալների, սիրելի քուրեր եւ եղբայրներ։ Այս կինը ասում է, որ չէ իմ երեխեն է, այս մյուսն ասում է չէ իմն է, ու թագավորի առաջ վիճում են։ Թագավորն ասում է սուր բերեք մի հատ։ Ու երեխուն մեջտեղից կիսեք, 2 կտոր արեք, կես կտորը տվեք այն կնոջը, կես կտորը այս կնոջը։ Հավասար բաժանեք։ Դուք պատկերացնում եք, սիրելի քուրս եւ եղբայրը, Սողոմոնը չէր անի էդի։ Ուղղակի իր իմաստությունը, մարդկանց սրտերը քննելու հատկությունը, ընդունակությունը sense ասած։ Փորձելը, հա։ Սա մենակ իմաստուն մարդը կարող է տենց անել։ Ու ասում է, այն կինը, որ իր երեխեն չի, ասում է, հա, ոչ ինձի, ոչ քեզի, կիսեք տվեք։ Նրա սիրտը չի ցավում իր երեխու համար։
Այսինքն ամեն մարդու սիրտ ցավում է իր երեխու համար, բայց այս կնոջ սիրտը չցաված, արդեն որտեվ իրանը չէր, արդեն բացահայտ է, չէ, պարզա։ Իսկ այն կինը, որը իրանն էր երեխեն, ասում է, չէ, խնդրում եմ մի սպանեք, տվեք իրան երեխուն, մենակ մի սպանեք։ Արդեն սիրտը գարարվում է իր մեջ, արդեն իր մայրական հասերը չի թողնում, որ երեխուն սպանեն, թեկուզ իրանը չլինի, մենակ կենթանի մնա երեխան։ Սա շատ խորը իմաստ է, սիրելի հարցնող, ես մտածում եմ, որ եթե մանրամասը խոսանք, պարզաբանենք բոլորը ժամերը չի երիքի, որ մենք էսի պարզաբանենք։ Մեր մեջ կատարվող հատկությունն է դա, էությունն է դա, որ մենք չենք խնայեմ։ Մենք չենք խնայեմ այն հատկությանը, որ մերը չի։ Ինձի պետք է եղբայրը կամ քույրը, թող գա եկեղեցի փրկվի։ Իմը չի, իմ սիրտը չի ցավում իր վրա։ Իսկ եթե այն իմաստությունը Աստվածանից տրված իմաստությունը ես ունենամ կամ դուք ինչ որ մեր հավատացյալ ունենա, սիրտը կցավա դրա համար։ Կգա այն իրավիճակը, կգա այն պահը, իմաստությունը իրան կասի։ Հիսուսը կյանքը տվեց իմ համար, բայց ես իմ ժամանակը փոքր չնվիրեմ իր համար, ես շահոտեմ իր համար։ Հալելույա, ամեն գոռացինք, հետո կորած այդ մարդը աշխարհի մեջ է։ Իմ իմաստությունն ասում է, որ Հիսուսն ասեց, գնացեք ավելի շատ Իսրայելի տան կորած ոչխարների մոտ։ Ավելի շատ գնացեք կորածների մոտ, փրկվածները կան, եկեղեցուն են, իսկ այսօր ալելույա ամեն ու տասանորդ, ուրիշ բանի մասին չեն մտածում մարդիկ։ Եթե մտածում են իրան շահի օգուտի համար, հենց այս իմաստությունն է սիրելի հարց տվող, որ այս մեկը իրանն է, մեկը իրանը չի, որը իմ շահն է, ես դրա համար կգործեմ, որը իմ շահը չի, իմ պետքը չի, իսկ որ իմ հարազատն է, իմ կյանքներ կտա։ Մենակ երեխուն բան չանեն։ Չգիտեմ որքան ու կարելի է հաստատել, հենց այս է մեր միջի խորհուրդը, որ մենք մեր մեջ ունենք այդ հատկությունները։ Սա է կարևորը, նորից եմ կրկնում, դրսի այդ պատմությունը հաստատողը կարդացիր, չէ՞, որ ասում է, դրսինը պարզ է։ Բա մեր մեջ հենց մենք ենք դա։ Հենց մենք ենք, որ մենք դրսինների համար, եղբոր, քրոջ, այն մյուսի համար, ով մեզ դուրա գալի, ով մեր ես համարքային ասում եմ, գորան խաղաղություն, բայց մի կտոր բան, եթե չդրեցիր իրաց բերանը, պատերազմ կհայտարարեն։ Այս իրավիճակն է, դա մեր մեջ է կատարվում։ Մենք պետք է թողենք այդ ադամական այդ հատկությունը գնանք Քրիստոսի հատկության մեջ։ Սա է ամբողջ հարցի լուծումն ու պատասխանը սիրելի Աստծո։ Աստված օրհնի բոլորիդ։ Մոտեցավ ավարտին։ Նորից եթե հարց կառաջանա, խնդրում եմ գրեք, մենք սիրով պատասխանենք։ Աստված օրհնի։ Եթե չի բավարարում ես իմ պատասխանը, այսինքն ոչ թե չի բավարարում, այլ եթե քիչ է, չէ՞, էլի հագենեմ սենց ասած, էլի մանր բաներ կա, կամ զանգեք, կամ գրեք ավելի մանրամասը, որ ավելի մանրամասը խոսանք։ Ես նորից եմ կրկնում, այս թեմայի շուրջ կարելի է ժամերով, օրերով խոսալ։ Ու չկրկնել է անդադ նույն բանը, տարբեր ճյուղերով, տարբեր խորություններով, տարբեր օրինակներով կարելի է խոսալ։ Դրա համար ինչքան շատ հասկանաք դուք, այնքան շատ կհայտնաբերեք ձեր մեջ Աստվածային սերն ու սատանայի խանգարումը։ Ու այնքան հեշտ կլինի ձեզ հաղթել սատանայի խանգարմանը ու մնաք Աստվածային սիրո մեջ։ Դրա համար իմաստություն ապել։ Իմաստություն ապել կանշուշտ։ Անդադար խնդրենք իմաստություն։ Ամեն։ Աստված։ Ամեն։ Մնաք Աստծո խաղաղության մեջ, սիրելի Աստծո ժողովուրդ։ Տեր օրհնի ձեզ։